Բիզնես ասելով մեր ենթագիտակցության մեջ գալիս է մեկ բառ՝ փող։ Փող ասելով շատերը մտովի ուղևորվում են երազանքների երկիր Ամերիկա, պատկերացնելով ծառից կախված հեշտ հասանելի դոլարներ։ Իրականում այդ դոլարներին հասնելու համար պետք է աշխատել և ստեղծել կայուն բիզնես։ Եթերում Business Time-ն է, բարև ձեզ։ Business Time-ը մեր օրյա այն եզակի ծրագրերից է, որը հնարավորություն կտա բացահայտելու բիզնես աշխարհում առաջարկող լավագույն ընկերությունները։ Բացահայտելու համար պետք է ուսումնասիրել, իսկ ուսումնասիրելու համար այցելել։ Ինչպես ասում են, լավ է մեկ անգամ տեսնել, քան մի քանի անգամ լսել։ Մենք այսօր ուղևորվել ենք Россия ресторан. Ресторан России — это прекрасное место в Голливуде. Очень здорово то, что вдали от дома, когда находишься за столько тысяч километров, можешь окунуться обратно в ту атмосферу твоей родины, своей страны. В этом ресторане мы неоднократно отмечали свои праздники. И вся моя родня и я были очень довольны. Живая музыка, великолепная интернациональная кухня. Ресторан «Россия» отражает именно вот то ностальгическое, которое очень не хватает многим из нас. Отличное место в центре Голливуда. Мы с друзьями часто здесь бываем. Также мне нравится, что здесь нет проблем с парковкой. Это очень удобно. «Россия» ресторан առաջարկում է հայկական, եվրոպական և իր անվանը համապատասխան ռուսական խոհանոցի լավագույն ուտեստները։ Ռուսաստանը իր տարածաշրջանով լինելով ամենամեծ երկիրն աշխարհում ունի բազմազան խոհանոց։ Ռուսական խոհանոցը բաժանվում է երկու հիմնական մասի՝ ռուսական ավանդական և խորհրդային խոհանոց, որն ունի իր ավանդույթները։ Ավելի մեծ խոհարարական տեխնիկայի, դարձնելով ամենակատարելագործված սննդի երկրներից մեկն աշխարհում։ Ես գնահատում եմ իրենց ուտելիքները, ամեն ինչը շատ համով էր, հանդես էր և շատ հաճելի մթնոլորտ էր։ Данная кухня очень отличается и очень чувствуется своя нотка души, которая идет изнутри, из России, которую мы получаем здесь, в Лос-Анджелесе. Очень все органически устроено, очень деликатно и вкусно, и все на высшем уровне. Кухня просто потрясающая, особенно хорошо удается мясо. Повар готовит его просто божественно, всегда сочное, хрустящее, хорошо прожаренное, с тоненькой прослойкой жира, как я люблю. Ես ընտանիքով ապրում եմ Գլենդելում, շատ հաճախակի ընտանիքիս հետ այցելում եմ Ռասիա ռեստորան. Առիթները նշում ենք այնտեղ, քանի որ շատ մակարդակը բարձր է, ճաշատեսակները շատ համեղ են, մթնոլորտը շատ հաճելի է և բոլորին խորհուրդ եմ տալիս, եթե չեն եղել, թող անպայման այցելեն և իրենց բոլոր առիթները նշեն Ռասիա ռեստորանում։ Ռասիա ռեստորանի համեղ ուտեստները պատրաստվում են հմուտ խոհարարների ձեռքով, առաջնորդվելով լավ ուտելն ապահովում է լավ տրամադրություն կարգախոսով։ Պարզենք, թե ինչպես են պատրաստվում և ինչ ուտեստներ է առաջարկում Ռասիա ռեստորանը։
Գործի դնելով կանացի խորամանկությունը, ինձ այդպես էլ չհաջողվեց բացահայտել Ռասիա ռեստորանի ճաշատեսակների համեղ լինելու գաղտնիքը։ Չհաջողվեց անգամ կորզել որևէ ուտեստի բաղադրատոմս։ Ռասիա ռեստորանի հմուտ խոհարարների ձեռքով պատրաստված յուրաքանչյուր ուտեստ կգոհացնի նույնիսկ ամենաթմահաճ այցելուին։ Այդ գաղտնիքը ասել չկա։ В этом ресторане вы можете попробовать блюда интернациональной кухни. И русские, и украинские, и армянские. Готовят прекрасные повара с такой душой, с такой любовью. Огромное разнообразие. Аранц ерожештутян кянка галинер с хальмунг. Մյուսները երաժշտությունը համարում են մարդկային տիեզերական լեզու։ Իսկ շատերի համար երաժշտությունը փրկություն է։ Ես այս ամենին կավելացնեմ իռլանդացի հայտնի գրող Օսկար Ուայլդի խոսքերը. «Երաժշտությունը արվեստ է, որն ամենից շատն է մոտ արցունքներին և հիշողությանը»։ Также мне нравится атмосфера, очень уютная атмосфера и живая музыка, что немаловажно, что очень важно для меня, будучи далеко от своей родины, слышать российских музыкантов здесь. Я вижу, что наши мэры сидели и разочарин, и разочарованы шат лавнер, шат твоя капер, что мы ленцы дворчунем, и хоско вам они шат лавер, что калем. Ասեմ, որ երաժշտությունն էլ շատ բարձրաճաշակ է, շատ անմոռանալի երեկո կունենաք, եթե այցելեք Ռասիա ռեստորան։ Замечательная музыка, просто… Ժամանցի կարևորագույն մասն այստեղ ապահովում է երաժշտությունը։ Յուրաքանչյուր ուրբաթ, շաբաթ և կիրակի օրերին, բացի լավ սնվելուց, վայելեք նաև կենդանի երաժշտություն։ Великолепная музыка, живая, прекрасные шоу. Великолепный состав официантов с такой любовью, с таким отношением к людям. Нам хочется еще раз прийти в этот теплый русский дом, который называется рестораном «Россия». Я рекомендую вам, ваш праздник будет незабываемый, и вы получите огромное удовольствие. Ռասիա ռեստորանի երաժշտական մասն ապահովում են բարձրաճաշակ երաժիշտներ, առաջարկելով հայկական, ռուսական և արտասահմանյան բազմաոչ երաժշտություն, ինչպես նաև իրենց գեղեցիկ կատարումներով կփոխանցեն ձեզ բարձր տրամադրություն և դրական լիցքեր, դարձնելով ձեր երեկոն անմոռանալի և հիշարժան։ Համեղ է առաջարկվող ճաշացուցակը, թե ոչ, այցելուն չի գա ռեստորան, եթե ունեցել է վատ սպասարկման փորձ։ Ռասիա ռեստորանի յուրաքանչյուր սպասարկու հետևում է այս կանոնին, պահպանելով սպասարկման բարձր մակարդակ։ Առաջերտին ես գնահատում եմ իրենց սպասարկումը, որ շատ բարձր մակարդակով ինձ սպասարկեցին բոլոր հյուրերին։ Большое, что есть ресторан России. Я всегда буду вашим самым лояльным гостем. Խորհուրդ է տրվում ռեստորանում ընտրել այն սեղանը, որն ամենամոտն է սպասարկուին. Ես ավելի քան վստահ եմ, Ռասիա ռեստորանի այցելուն չի ունենա նման խնդիր. Ավելին, կսպասարկվի արագ և բարձրորակ։
Բացի այն, որ Ռասիա ռեստորանում կարող եք վայելել հաճելի երաժշտություն, համտեսել բազմազան եւ համեղ ուտեստներ, արժանանալով բարձրակարգ ընդունելության եւ սպասարկման, այցելելով Ռասիա ռեստորան, մի պահ մտովիկ ուղևորվեք Ռուսաստան, վայելելով ռուսական ճարտարապետական լավագույն շինությունները։ Ռասիա ռեստորանում անցկացնելով ձեր երեկոն, լիովին ձեզ կզգաք ռուսական մթնոլորտում։ Ռասիա ռեստորանն ամբողջովին ձևավորված է ռուսական քաղաքների լավագույն շինությունների բնապատկերներով։ Ռասիա ռեստորանի յուրաքանչյուր այցելու կամա թե ակամա հնարավորություն կունենա վայելել Ռուսաստանն ամբողջովին։ Ռեստորան Ռասիան անում է եւ կանի ամեն ինչ իր հաճախորդներին ուրախ պահելու համար։ Եվ պարզապես կցանկանայի շնորհակալություն հայտնել մեր բոլոր հաճախորդներին, որ ամեն անգամ իրենց առիթները նշելուց հետո նորից ու նորից վերադառնում են մեզ մոտ։ Մենք մեզ կողմից ամեն ինչ կանենք, որպեսզի նրանք միշտ լինեն ուրախ եւ բարձր տրամադրությամբ։ Շնորհակալություն ընտրության համար։ Ամենալավ ռեստորան։ Ինչ եք ընտրում Ռասիա ռեստորանը։ Ճիշտ ասած, այսօրվա ընտրողը ես չեմ, այսօր հրավիրված եմ ընկերոջս տղու կնունքին, բայց ես էլ իմ առիթներս տերեմ արել։ Բազմիցս շատ ենք սիրում, ես էլ կինս էլ բոլորս էլ մեր ընկերներն էլ շատ ենք սիրում, համեղ ուտելիքներ ունեն, լավ խոհանոց, լավ խոհարարներ, լավ երաժշտություն։ Ինչ եք ընտրում Ռասիա ռեստորանը։ Որտեղ շատ ընտիր ռեստորան, ուտելիքը, խմելիքը, երկիշները, ընդհանուր մթնոլորտը։ Ռասիա ռեստորանի դռները բաց են բոլորի համար, որտեղ կարող եք անցկացնել ձեր ընկերական, ընտանեկան եւ հոբելարական երեկոները։ Ռասիա ռեստորանում կազմակերպվում են հատուկ առիթներ հատուկ տոներին։ Ռեստորանը գտնվում է 1714 Iver Avenue, Los Angeles, California 90028 հասցեում, առաջարկելով հայկական, ռուսական եւ եվրոպական խոհանոցի լավագույն ուտեստները։ Thank you.
գործն այնքան լավ կկատարես, որքան այն կարևոր համարես։ Business Time-ն իր հեռուստադիտողին կտա հնարավորություն բացահայտելու բիզնես աշխարհում առաջարկվող լավագույն ընկերությունները։ Եթերում Business Time-ն էր, ձեզ հետ Լիլին էր։ Կհանդիպենք։